Հատուկնիստի պաշտոնական օրակարգում արտակարգ դրության հարցներ, չգրված օրակարգում Ադրբեջանի սադրիչ ռազմական գործողությունները Տավուշում։ Գործադիրի ու օրենսդիրի ներկայացուցիչները թիվ 1 քաղաքական ամբիոնից զգուշացնում են, տարածաշրջանային լարվածության ողջ պատասխանատվությունը Ադրբեջանի իշխանությունն է կրելու։ Թուրքիայի արտգործնախարարը Հայաստանին կոչ է արել սթափվել։ Այս առնչությամբ ես ուզում եմ ասել, որ այդ մենք ենք կոչանում Թուրքիայի իշխանություններին սթափվել, ապա սթափեցնել իրենց ադրբեջանցի գործընկերներին, որովհետև եթե վերջինները չսթափվեն և անհապաղ չդադարեցնեն ապօրինի և ագրեսիվ գործողությունները Հայաստան-ադրբեջանական սահմանին, ապա նրանց կսթափեցնեն մեր զինված ուժերը։ Հայկական բանակն ամենայն արեստավարժությամբ, պատվախնդրությամբ և նվիրումով իրականացնում է իր առջև դրված խնդիրները, արժանի հակահարված տալով հակառակորդի սադրիչ գործողություններին։ Պարետ Տիգրանավինյանը 5-րդ անգամ էր նույն օրակարգով խորհրդարան գալիս, բայց այս անգամ վերջինի ակնկալիքով։ Կառավարության օրենսդրական նախաձեռնությունը, եթե ընդունվի, հաջորդի արտակարգ դրության փոխարեն արտակարգ իրավիճակ կհայտարարեն համեմատած ավելի մեղմ սահմանափակումներով։ Պետք է նաև հաշվի առնել, որ նույնիսկ այդ պարագայում հնարավոր չի լինելու արտակարգ դրության ժամանակ կիրառվող բոլոր գործիքների օգտագործումը ներկայիս ծավալով։ Պարետատանը հակված են եղել նաև խիստ սահմանափակումներին։ Պարետային ժամ սահմանել, արգելել միջմարզային տեղաշարժը, աշխատանքային օրերին անձանց ազատ տեղաշարժը սահմանափակել երեկոյան ժամերին, հանգստյան օրերին էլ արգելել տնից դուրս գալը։ Այս սցենարն ընտրելիս ըստ Պարետի օրական գրանցված նոր դեպքերի թիվը կնվազեր, հասնելով մի քանի տասնյակի, բայց տնտեսությանը չվնասելու համար առայժմ հրաժարվել են խստացումներից։ Ցանկացած պահի, երբ տեսնենք, որ առողջապահական համակարգը այլևս ի վիճակի չէ պատշաճ բուժ սպասարկում իրականացնելու, վերսկսելու ենք նմանատիպ քննարկումները և նման սահմանափակումները կիրառելու ենք բացառապես 100%-անոց վերահսկելիության և կարգապահության ապահովման նախապայմանով։ Իսկ մինչ այդ ընթացիկ սցենարով շարժվելիս հակահամաճարակային կանոնները պահպանելու դեպքում Պարետատանն աջակցող փորձագետների նախնական կանխատեսմամբ սեպտեմբերի սկզբին օրական կգրանցվի կորոնավիրուսով վարակման մոտ 140 նոր դեպք։ Կանխատեսումները շատ նախնական են և բոլորովին չեն նշանակում, թե անկման միտումները կպահպանվեն, որովհետև բազմաթիվ գործոններով են պայմանավորված։ Ընդդիմադիր խմբակցությունները դեմ էին արտակարգ դրության երկարացմանը, բայց քանի որ գործադիրը որոշումն ընդունել է, Պարգավաճ Հայաստանն իր արտախորհրդանական գործընկերների, հայ հեղափոխական դաշնակցության և հայրենիք ուսակցությունների հետ որոշման նախագիծ էր հեղինակել արտակարգ դրության ռեժիմից հավաքների ու հանրային միջոցառումների արգելքը հանելու մասին։ Իրավական և ժողովրդավարական բնույթ ունեցող պետությունում սոսկ համաճարակի տարածման կանխելու վերացական պատճառաբանությամբ հավաքների ազատության ամբողջական արգելք չի կարող կիրառվել։ Այսօր քննարկման ընթացքում ասվում է, որ հայեցակարգային սխալներ են թույլ տրվել, բան, ընդ որում չի ասվում, թե դա ինչ սխալների մասին է խոսքը գնում։ Բնականաբար, չգիտեմ, ով է ծիծաղում։ Պարոն նախարար, դուք եք ծիծաղում։ Բոլորը եք ծիծաղում։ Այսինքն հազարավոր մարդիկ այս պահին կորոնավիրուսով վարակված են, դուք ծիծաղում եք, հա։ Սովի են մատնված, դուք ծիծաղում եք։ Ժողովուրդ ջան, սա մեր իմ քայլը մեծամասնության ծիծաղնա։ Ես հույս ունեմ, քնի չանձնաժողում չեք ծիծաղի։ Երեք կուսակցությունների առաջարկին կողմ էր միայն Լուսավոր Հայաստանը։ Իմ քայլականների դեմ քվեարկությամբ նախագիծը չընդունվեց, հավաքների արգելքը պահպանվում է։ Անահիտ Հովանեսյան, Երկիրն այսօր։